Էֆեկտ կարևոր։ Այժմ 18:00-ի դրությամբ մենք գտնվում ենք 38 կոտորակ 12 ընտրատարածքում և զրուցում ենք ընտրատարածքի քարտուղարի հետ։ Կներկայանաք։ Թևանյան Ինգա Ստեփանի։ Քանի ընտրող կա ընտրատարածքում։ Առայժմ ունենք 515 ընտրող, ընդհանուր թվաքանակը 1018։ Ինչպես է ընթանում ընտրությունները։ Ընտրությունը ընթանում է նորմալ, աշխույժ, տարբերություն մնացած ընտրությունների, ես կասեի, առավոտից նկատում ենք բավականին աշխուժություն։ Ընտրախախտումներ չեն գրանցվել։ Դեռ ոչ։ Իսկ որ ժամերին էր ավելի ակտիվ ընտրողների Առավոտյան 8-ից մինչև 12-ը շատ ավելի ակտիվ էին, դե դրանից հետո մի պահ երևի ընդմիջման ժամ էր, հետո նորից ակտիվությունը շարունակվեց։ Կներկայանաք։ Արզումանյան Լիլիթ, ես Իրավունք Եվրոպա հասարակական կազմակերպության դիտորդ եմ, տեղական դիտորդ։ Ինչպես են ընթանում ընտրությունները։ Ընտրությունները ընթանում են նորմալ, ոչ լավ, ոչ վատ, խախտումներ կան, մենք էլ դրա համար արձանագրում ենք տվյալ խախտումները, իսկ բայց ընդհանուր առմամբ հանգիստ է տեղամասը, տենց շատ լարումներ չկան։ Իսկ մինչև այժմ ինչ խախտում է գրանցվել։ Խախտումներ տենց հիմնականում վստահված անձանց հետ կապված խախտումներ կային, փեյջերի առումով, տենց առանձնապես մնացածը շտկվել են անմիջապես նախագահի հանձնարարությամբ։ Սոնա Օհանջանյան, Արսեն Սարգսյան, Սյունիք Օնլայն։